Հայաստանի Հանրապետության միջազգայինորեն ճանաչված տարածքն է։ Հայաստանի եւ Ադրբեջանի միջև սահմանազատման եւ սահմանագծման գործընթացը մտնում է գործնական փուլ։ Փաշինյանի ձևակերպմամբ սահմանագծման հանձնաժողովները պետք է գնան եւ տեղում որոշեն, թե որտեղ է սկսում Հայաստանի Հանրապետությունը։ Եվ դա ըստ Փաշինյանի պետք է դառնա Հայաստանի Հանրապետության եւ Ադրբեջանի Հանրապետության միջև պետական սահման։ Փաշինյանը հայտնել է, որ սահմանազատման եւ սահմանագծման իրական գործընթաց կարող է սկսվել Բաղանիսից Բերքաբեր ընկած հատվածում։ Գիտեք, որ Ադրբեջանը բարձրաձայնում է 4 գյուղերի մասին, 4 ոչ անկլավային գյուղերի մասին ենք լավոր խոսում։ Գիտեք, որ մենք բարձրաձայնում ենք 31 գյուղերի մասին։ Մենք բարձրացնում ենք այդ հարցը, իրենք բարձրացնում են այդ հարցը, եւ այս քննարկումները, երբ որ մենք ուզում ենք այս քննարկումներում առաջ գնալ, անգամ եթե հենվում ենք այն տրամաբանության վրա, որ մենք 31 բնակավայր ունենք խնդրահարույց վիճակում, իրենք դրանից պակաս, Ադրբեջանը օգտագործում է մի այսպիսի փաստարկ, որ ձեր, այսինքն Հայաստանի Հանրապետության բնակավայրերից ոչ մեկի բուն տարածքը Ադրբեջանի վերահսկողության տակ չի, այսինքն գյուղի բնակելի տարածքը Ադրբեջանի վերահսկողության տակ չի։ Փաշինյանի ձևակերպմամբ Ադրբեջանն ասում է, որ փոխադարձաբար բնակավայրերի բուն տարածքները պետք է ազատվեն։ Հետո նոր ըստ Փաշինյանի քննարկումներ կլինեն գյուղերի բնակավայրերի կենսական նշանակության տարածքների մասին։ Իհարկե մենք հակադարձում ենք, մենք ասում ենք, որ գյուղը միայն գյուղապետարանը չի, գյուղը նաև նրա կենսական տարածքներն են։ Նկատի ունեմ այդ քննարկումների ժամանակ մենք բոլոր փաստարկները բերում ենք եւ այդ փաստարկները արդարացի են, եւ մեր քաղաքականությունն ենա, որ մենք պետքա պատերազմ թույլ չտանք։ Մենք պետքա թույլ չտանք պատերազմի սկսում։ Եվ այսա նաև պատճառը, որ մենք որոշել ենք, որ մենք պետքա գնանք այս հատվածներում Հայաստանի Հանրապետության սահմանի ճշգրտման։ Ու դա անմենք ոչ միայն հանուն Հայաստանի Հանրապետության, այլև կոնկրետ Ոսկեպար գյուղի համար, Կիրանց գյուղի համար, որպեսզի ապահովենք այդ գյուղերի անվտանգությունը։ Կիրանց համայնքի ղեկավարը հարցնում է Փաշինյանին. Խրեմլու գյուղը, եթե տան Ադրբեջանին, իրենք կարող են Բերքաբերի բարձունքներում գտնվող հողերը մշակել։ Եթե Խրեմլուն եկավը ստեղ, մենք կարալու ենք գնանք օդանդաղի գլուխ, որը որ Բերքաբերի հողերն է։ Ինչքան Ադրբեջանն է հարց բարձրացնում, դուք հույս ունեմ լսել եք, որ մենք էլ բարձրացնում ենք մեր 31 գյուղերի հարց։ Այդ 31 գյուղերի մեջ մտնում է Բերքաբերը, այդ 31 գյուղերի մեջ մտնում է Այգեովիտը, Վազաշենը, Պարավակարը, այսինքն ցուցակը հրապարակվել է, դուք տեսել եք։ Ընդդիմությունը ի՞նչ է ասում։ Ասում է Տավուշի մարզի գյուղերը ուզում է տա։ Տավուշի մարզում դուք տվեցիք, չէ՞, գյուղի անունը։ Տավուշի մարզում Խրեմլու անունով գյուղ կա։ Կա Տավուշի մարզում Խրեմլու անունով գյուղ։ Ո՞վ այդ գյուղի վարչական շրջանի ղեկավարը, ուզում եմ մի հատ իր հետ ծանոթանալ։ Տավուշի մարզում Ասկիպարա անունով գյուղ կա։ Ո՞վ այդ գյուղի բնակիչներն ովքեր են, ուզում եմ գնամ իրանց հետ էլ հանդիպեմ։ Այն ինչ որ լեգիտիմ մերնա ստանալու համար մենք պետք է պատրաստ լինենք տալ այն ինչ որ լեգիտիմ մերը չի։ Փաշինյանը հայտնեց, որ նախատեսվում է շփման գիծը փոխարինել սահմանով։ Փաշինյանի ձևակերպմամբ սահմանագծման ամենակարևոր արդյունքը կարող է լինել այն, որ զորքերը դիրքերը թողնեն եւ նրանց փոխարեն գան սահմանապահները։ Նաիրի Մուրադյան, ժամը լրատվական։